Ոչ, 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 ներողություն, ներողություն։ Նախարարությունում չկա որևէ մասնագետ, որը անձնական վրեժ ունի եւ ուզում է փակել որևէ թատրոն։ Ես դες վստահ եմ, մի րոպե ավերջացնեմ։ Մի րոպե ավարտեմ, ոսկես ներողություն։ Եվ ընդհանրապես խոսք չկա որևէ թատրոն փակելու մասին։ Եվ ես այստեղ նաև ուզում եմ եւս մի հարց բարձրացնել, քանի որ բոլորը միասին ենք, շատ լավ է դա։ Ինչ մենք եկել ենք աշխատանքի, իսկ իմ անձնական փորձով ամիսների ընթացքում մի բան եմ նկատել, որ երևի ինչ որ չափով ճիշտ է, բայց ինչ որ չափով արդեն ներսից աշխատելով հասկանում եմ, որ դա մի տեսակ այնքան էլ չի համապատասխան իրականությանը եւ նույնիսկ վիրավորական է։ Ուրեմն կա այսպիսի վերաբերմունք մեր հասարակության մեջ եւ մեր մշակութային դաշտում, որ մշակութի նախարարությունում որևէ մասնակից չկա։ Այսինքն, ինչով են զբաղված մշակութի նախարարության 131 աշխատողները։ Ես դա բազմիցս եմ լսել եւ նույնիսկ այս առիթով այստեղ է կանքի։ Կարծացել եմ մի բան, որ ասում են, այսպիսի փաստաթուղթ ցարքելու համար հարկավոր է հրավիրել մասնագետների եւ փորձագետներին։ Ներողություն, դուք կարծում եք, որ նախարարությունում որը մի մասնագետ ու փորձագետ չկա յուրաքանչյուր ոլորտի մեջ։ Այդ դեպքում այդ նախարարությունն ի՞նչ է արվում։ Ուղղակի անհասկանալի, դուք ինչ սկզբունքով եք ընտրել մշակութային օջախները։ Դրանք փոքր են, կներեք էլի։ Դրանք փոքր են, դրանք լավ չեն կատարել ես ծրագրերը, որտեղ նրանց մեջ փոակներ են, որոնք ասում են գերա կատարել են պլանները։ Այսինքն փոքր լինելու հանգամանքն է հիմքում դրված։ Ոչ, ես նոր ասացի։ Մարանզին գործելու մասին։ Ոչ, հիմա պատճառն արդեն արդեն արբյան։ Ասես մի պատճառ, որով կարելի համազգային թատրոնը փակել եւ չփակել խորեոգրաֆիայի դուք նորից նույն բանն եք ասում, ես դրան չեմ պատասխանի, որտեղ ես արդեն պատասխանեցի դրան, ես ձեր հարցին կպատասխանեմ։ Ես ուրեմն նախ չեն ընտրվել թատրոններ եւ այլն։ Եվ դուք իհարկե կենտրոնացել եք թատրոնների վրա, որտեղ դա ավելի շատ արձագանք է գտել այս օրերին։ Այդ տեղեկանքի մեջ ներառված են բոլոր մեր պոակները, բոլոր։ Եվ թանգարանները։ Բայց լուծարումը միավորում է վերաբերում 15-ին։ Բոլորին չի վերաբերում։ Դուք է ցանկը հրապարակված, այնտեղ նշված է, մնում է, այնտեղ մեր ես եմ հրապարակել ցանկը, օգնախարարությունն է։ Ամբողջությամբ, եթե հրապարակված է, կտեսնեք, որ այնտեղ նաև ժառանգության ոլորտից կան միանալու ուրեմն առաջարկներ։ Հիմա դա իրենց գործն է։ Իրենց գործն է, սա առաջին ծավալին է։ Մասնագետները համապատասխան փորձագետներ կատարել են իրենց գործը, աշխատանքը այս պահին ավարտվել է։ Երկրորդ ուժը պետք է լինի անգամ, հա, նորից նայել, քննարկել, այս դեպքում արդեն տնորենների հետ հրավիրելով մասնագետների, այսպես ասած, դրսի մասնագետների եւ այլն, բայց ես կրկնում եմ, փակման մասին որևէ խոսք չկա։ Իրավունքը դիտարկած է հասարակելի Տերազարյան, իրավունքը Սիկի Հարաբյան։ Այն մենք խոսում ենք, ասացիք, որ մի քանի պոակների միայն թատրոնների մասին չէ խոսքը։ Այս տարի նշում ենք Կոմիտասի 150-ամյակը, բայց խոսք է գնում Կոմիտասի քարակի լուսարման կամ մասնագիտական մասին։ Եվ երկրորդը համազգային թատրոնի մասին, երեք ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ հայրենասիրական մղումներով ներկայացումներ են բեմադրում։ Հետաքրքիր է, նոր կառավարությունը ինչի է խուսափում հայրենասիրությունից, ինչի է խուսափում, ինչի է։ Լավ, ես կսեմ երկրորդ հարցից։ Ես երբ որ ասել եմ հայրենասիրական ներկայացումներ են բեմադրում, դրա հետևում որևէ բացասական բան չկա։ Հա, ինչպես որ որևէ բացասական բան չկա, երբ ես ասել եի, որ հա, ուրեմն Սոսարքսյանը հիմնել կամ թեկուզ կուսակցական թատրոն, որևէ բացասական բան չկա դրա հետ իմ ասածի հետևում։ Մի փնտրեք, չկա այդպիսի բան։ Եվ որպեսզի համազգային թատրոնի վերաբերյալ ձեր, այսպես ասենք, մտահոգությունները փառատվեն, եւ դա էլ ինձ համար շատ, ես վիրավորված եմ անկեղծորեն, որտեղ դուք մտահոգված եք ու ես չէ, այսինքն այսպիսի բան է իրավիճակ է ստեղծվել, որ ես մշակույթի նախարարի պաշտոնակատարս թշնամի եմ, գտնվում եմ հակառակ, ուրեմն Մայթին, հակառակ ճամբարում, եւ ամբողջ ժողովուրդը հավաքվել է թատրոնի շուրջը, եւ ես ուզում եմ փակել բոլոր թատրոնները, եւ ինչ դա nonsense է, չի կարող այդպիսի բան լինել։ Եթե մենք ընդունել ենք աշխատանքը, եկել ենք աշխատանքի, եւ եթե մենք մեր անում ենք գործը, հա, լավ թե վատ, կամ այս պահին սա ուղակի քննարկման առարկա չէ, դրա համար էլ այսպիսի աղմուկ է բարձրացել։ Սա այս պահին սևագիր թուղթ է։
Ուրեմն դա նշանակում է, որ մենք նախ այո, պետք է մտածենք նաև մեր բոլոր հարկատուների մասին եւ հարկատուի վճարած գումարած պետականի, ուրեմն պետական բյուջեի մասին եւ թե այդ բյուջեի գումարները ինչպես կարող ենք անել, որ առավելագույն արդյունավետությամբ եւ խնայողություն, բայց ոչ փակելու, այլ խնայողաբար օգտագործելու, որպեսզի մաքսիմալ արդյունք ստանանք, միաժամանակ չվնասելով ընդհակ առակը, օգնելով բոլոր ստեղծագործական կոլեկտիվներին, որպեսզի իրենք կարողանան շատ ավելի լավ աշխատել, արդյունավետ իրենց լավ զգան, դա է մեր առաջին եւ միակ, այսպես ասած, մղումը։ Իսկ քարյակի մասով, դուք նորից աստիկ լուծ արել, փակել եւ այլն, բոլորովին խոսքը չի գնում որևէ ստեղծագործական միավորման ստեղծագործական կոլեկտիվի փակելու մասին։ Խոսքը նորից եմ կրկնում, գնում է իրենց վարչարարական միավորի արդյունավետությունը բարձրացնելու եւ իրենց հոգսը թեթեվացնելու։ Տեսեք, հիմա գնումների մասին օրենք ենք չեն ընդունում, հարկային նոր օրենսդիր ենք ընդունում։ Կան այնպիսի դրույթներ, որոնք շատ պոակներ, թատրոններ, որոնք ստեղծագործական միավորներ են, փաստի առաջ են կանգնելու, չեն կարողանալու անել։ Մենք մտածում ենք ինչպես անենք, որ այս մարդիկ կենտրոնանան իրենց ստեղծագործության վրա եւ չզբաղվեն այդ վարչարությամբ, եւ վարչարությամբ այդ որ գրված, ես ասացի, հանրարական մեջ կար, չէ՞, պատասխանատվության կենտրոնացում համախմբում, դա նաեւ դրա համար էր, այսինքն քարյակի ոչ ազգային տիտղոսին, ոչ իր ավանդույթներին, ոչ իր արժեքին, որևէ մեկը, այսինքն անպատկերացնելի է, որպեսզի որ դուք այդպիսի ուրեմն եզրահանգման եք եկել, որևէ մեկը չի ձերք տալու դրա ընդհակառակը, ընդհակառակը։ Քարյակի հետ կապված շուտով եկեք, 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 եկե